օդում կախված լուրերի, այս գործընթացը սա իհարկե կճշտվի, այնպես չի որ թաքուն կմնա, եթե դա իրականություն է, բայց զգուշացնում եմ ԱԱՑ-ի տնօրեն պարոն Աբազյանին։ Այն ինչի մասին Փաշինյանը գրել է, այդ կոմպրոմատներ եւ այլ եւ այլն, դուք ենթարկում եք ձեր կառույցը ազգային ժողովում, ոչ Փաշինյան Նիկոլին։ Եթե արհեստական սարքած, իսկ իմ տվյալներով մասնագետներ կան, որոնք արհեստական բանականությունը օգտագործելով կեղծ տեսանյութեր են պատրաստում, եթե նման բաներ լինի եւ հրապարակվի հանրային դաշտում, Այո, արդեն կա այդպես ինֆորմացիա, որ արհեստական ինտելեկտով փորձելու են սրբազանների վեհափառի դեմ Ես ասում եմ, դա կարող է անել, դա կարող է անել ԱԱՑ-ն, դե եւ կարող է մի վայրկյան, Անժելա, եւ կարող է կանխարգելել ԱԱՑ-ն, եթե այլ կառույց անի տեսականորեն։ ԱԱՑ-ն կարող է կանխարգելել եւ հետո